Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերի շտաբների եւ ստորաբաժանումների գործնական հմտությունների կատարելագործման, ընդգրկվող ուժերի եւ միջոցների համագործակցության զարգացման նպատակով ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայանի ղեկավարությամբ նոեմբերի 5-ից 6-ը անցկացվել է հրամանատարաշտաբային զորավարժություն։ Նախնական փուլը սկսվեց լսումներով, ապա պլանավորվեց հատուկ օպերացիան, ստորաբաժանումներին տրվեցին համապատասխան հրահանգներ։ Այնուհետև ստորաբաժանումներն իրականացրեցին երթ դեպի օպերացիայի անցկացման վայր, որտեղ և մեկնարկեցին զորավարժությունները։ Ստացվել են օպերատիվ տվյալներ, դիվերսիոն խմբերը պատրաստվում են ներթապանցել հատուկ պահպանվող օբյեկտի տարածք։ Սկսվում է հատուկ օպերացիան։ Պարտավորական գործողությունների ընթացքում անհրաժեշտ է օգտագործել ինչպես հատուկ, այնպես էլ մարտական տեխնիկա։ Հատուկ նշանակության ծառայողները վնասազերծում են անօրինական զինված խմբավորումներին և արգրավում զենք զինամթերքը։ Օպերացիան հաջողված է։ Իրենց առջև դրված խնդիրները բարձր մակարդակով կատարելը ստորաբաժանումներին մեկ քայլով ավելի մոտեցրեց նպատակներին՝ գործնական հմտությունների կատարելագործում, ընդգրկված ուժերի և միջոցների համագործակցություն։